Pana Vetisyan, BHK ղեկավար Նաիրա Զոհրաբյանը հայտարարում է մամուլով, որ BHK-ի ներսում գործարար падգամավոր կա, որը պարակտիչ գործունեությամբ է զբաղվում, փորձում է պարակտել BHK-ն։ Դուք համաձայն եք այդ տեսակետի հետ, նման բան կա, այսօր BHK-ն պարակտման եզրին է։ Ես չէի ասի, որ BHK-ն պարակտման եզրին է, բայց որ ներքին խնդիրներ մենք ունենք, դրա մասին բազմիցս խոսացվել է, բայց ես համարում եմ դա բնականոն գործընթաց, մենք մեր գործընկերները, իմ գործընկերները բազմիցս ասել են, որ BHK-ն գնում է ինքնակառավարման ճանապարհով, ես համարում եմ, որ դա նորմալ ընթացք է, ինչ մնում է, չեմ ուզում անուններ տամ, որովհետև ես նման հայտարարություն չեմ արել, այո, ես լսել եմ եւ համամիտ եմ իմ գործընկերների հետ եւ կուսակցության ղեկավարի հետ, որ Can, ayo, can պատգամավորներ, որոնք ունեն այլ կարծիք, այլ մոտեցում, այլ մեր քաղաքական կուրսի վերաբերյալ։ Եվ դա իրանց անձնական կարծիքն է, իրանց անձնական մոտեցումներն են։ BHK-ն ունի իր միասնական կարծիք եւ մոտեցում։ Մենք շարժվում ենք մեր քաղաքական կուրսով եւ շարունակելու ենք շարժվել։ Քանի որ դուք եւս կողմ եք քվեարկել, որպեսզի BHK-ն մտներ կոալիցիա, դուք այսօր ո՞ր թիմում եք։ Որտեղ ենք այդտենց քվեարկություն եղել, որ կներեք։ Խմբակցության նիստում։ Ոչ նման բան չի եղել։ Ես եղել եմ դեմ։ Այո, ես այն պատգամավորներից եմ, որ ես եղել եմ դեմ կոալիցիային։ Միայն Նաիրա Զոհրաբյանն ու Հայկ Խաչատրյանն է եղել դեմ։ Քվեարկության հարց չի դրվել, ամեն մեկը հայտնել է իր կարծիքը։ Խմբակցությունում քվեարկություն չի եղել։ Այն եղել է ընդամենը մտքերի փոխանակում։ Ամեն մեկը իր մտքերն է փոխանակել եւ հայտնել իր կարծիքը։ Քվեարկություն այդպես բան չի եղել։ Ես նպատակահարմար չեմ գտնում մեկ տարվա համար BHK-ն մտնի կոալիցիա։ Եվ մեր շահերից չի բխում, մեր կուսակցության կուրսը այսօրվա դրությամբ դա ընդդիմություն է։ Մենք ընդդիմություն ենք, մենք ընդդիմական կուրսով ենք շարժվում։ Եվ մտնելով մի քանի պաշտոն ստանալով, ինչ հարց ենք անում ժողովրդի համար լուծենք, որ ես օրինակ ես այդ տեսլականը չունեի, չունեմ եւ չեմ ունեցել։ Կարծում եք հավատում է հասարակությունը, որ BHK-ն կարող է ընդդիմություն լինել։ Մենք եղել ենք կողմ, որովհետև համանդրության փոփոխությունների մեջ մեր հիմնական դրույթներից մեկն է եղել 100%-անոց համամասնական անդրակարգին անցնելու, որը գրվել է 2007 թվին BHK կուսակցության բանում կանոնադրության մեջ։ Դրա համար ասել, որ մենք կանգնած ենք եղել հանրապետականների իշխող կուսակցության կողքին, դա սխալ է։ Մենք ունեցել ենք մեր տեսլականը եւ մենք ասում այո մենք ասել ենք որ համանդրությանը մենք ասում ենք այո որովհետեւ դա բխում է մեր կուսակցության շահերից ի վերջո չեք ուզում բացահայտել ով է ովքեր են պարակտում այսօր BHK-ն եւ ով է ուզում այսպես ասած գահանքեց անել Նաիրա Զոհրաբյանին ոչ ես չեմ կարող նման բան ասեմ որովհետեւ ընդհանրապես ճիշտ ասած չեմ էլ ուզեցել խորանամ ինձ ընդհանրապես գաղափարն է հետաքրքիր որ մենք ունենք միասնական գաղափար Եվ BHK-ն շարժվում է իր քաղաքական կուրսով։ Չեմ ուզում ընկնեմ անձերին վերացնեմ։ Սակայն դուք ասացիք, որ խմորումներ կան, ներքին խնդիրներ կան։ Կան տարբեր բազմակարծություն կա կուսակցության մեջ։ Եվ այս վերջի շրջանում ոնց որ պարզեցում է գնում, եւ բնական է որ կան այլ կարծիք ունեցող, այլ քաղաքական մոտեցում ունեցող պատգամավորներ, որոնք պետք է արդեն իրանք որոշեն։ Շարժվում են այս կուրսով, BHK-ն իր կուրսը չի փոխում։ Դրա համար BHK-ն չունի կուրս փոխելու։ BHK-ն շարժվում է իր ճանապարհով։ Ով որ գտնում է, որ իր կարծիքը համաունջ է մեր մոտեցումներին, շարժվում է մեր հետ, ով որ չի տեսնում դա, ինքը կարող այլ ճանապարհով շարժվի, ինչի՞ ասում։ Քանի որ կուսակցությունը նաև լքողներ կան, չէ՞ կարծում, որ այդ խմորումները, խնդիրները կարող են ի վերջո պարակտման հանգեցնել BHK-ին։ Դրա մասին ես ասել եմ եւ կրկին անգամ ասում եմ։ Կան ինքնազտման, ինքնամաքրման process, կա Եվ դա շատ ողջունելի ընդունել է այս շրջանում, որովհետև մենք մտնում ենք բավական է արդեն կարճ ժամանակահատվածը մնում նոր նախընտրական բանն պայքարին, մենք դրա համար պետք է հասկանանք եւ ամեն մեկը պետք է հասկանա ինքը շարժվում է այս քաղաքական ուժի հետ, որպես քաղաքական միավոր այս ուժի իր գաղափարները, իր հետ գաղափարների հետ համահունչ են, թե ոչ։ Եթե չէ, ինքը կարա այլ ձև վարվի, շարժվի իր ճանապարհով։ Տեսակետ կա նաև, որ BHK պատգամավորների մեծ մասը չի հավատում, որ BHK-ն կարող է 5% ձայն հավաքել եւ հայտնվել հաջորդ խորհրդարանում ներկա պահվածքով ներքա վարքագծում։ Նման բան չկա։ BHK-ի պատգամավորների կորպուսում նման խնդրեմ չենք տեսնում։ Մենք 5% շեմի խնդիր էլ չունենք ու չենք էլ ունենալու, որովհետև էլ եմ ասում ԲՀԿ-ն այսօրվա վիճակով էլ մնում է, ոնց որ ասեց մեր կուսակցության նախագահ, ընդդիմական դաշտի թիվ 1 կուսակցություն։